ուրեմն ես հիշեք գույնս գույն, եթե երագույն կարողանաք, ուղակի փոքրիկ դրոշներով շատ ավելի լավ, եթե ուղակի գունավոր կտորներով դուք գիտեք, բայց այս շարժման բովանդակությունը գրեք, գրեք իր վրա և փակցրեք այնտեղ, որտեղ հարմարա ձեզ, որտեղ կարող եք, Երանի որ կարողանանք մեր ամբողջ քաղաքով այդպես անել, ես ինչ եմ հիշում, 1989 թվին էր, երբ առաջին անգամ երագույն դրոշը բարձրացվեց մեր ազգային հերոս Մովսես Գորգիսյանի կողմից ազատության հրապարակում, հետո ժողովրդի միջից դուրս եկավ, անշուշտ նախորդ պատրաստված էին, հաջորդ տարին մենք ուրեմն 89 թվին, երբ Երևանի փոքր կենտրոնը արթնացավ Բաղրամյան պողոտայից իջնող, այդ պատերը, շենքերը զարդարված էին երագույն դրոշներով այլևս, ժողովուրդը տեսնում էր փոփոխվող Հայաստանը, դեռ 89-ը թիվ եմ ասում, 91-ին ենք մենք անկախություն հռչակել, այլևս այդ ժամանակ տեսնում էր փոփոխվող Հայաստանը, այս պատմությունը փոփոխվող Հայաստանի պատմության մասին է, և այդ փոփոխություն կրելու, փոփոխությունը բերելու կամուրջը, կրողը, պատասխանատվությունը կրողը դուք եք, սիրելի ժողովուրդ, հայացքները ուրիշին մի ուղեք բացարձակ, մենք ենք, մենք, և մենք ենք բերենք այդ փոփոխությունները, ինչպես ասել եմ, որը ոչ թե հնարավոր է կամ ոչ, այլ անհրաժեշտ է, անհրաժեշտ, հնարավորության մասին է չպետք մտածեն, անհրաժեշտության մասին պետք է մտածեն, և դժվար է ինձ հիմա ամփոփելը, մի քանի օրվա ձեզ չտեսած լինելով ամփոփելը, բայց ուզում եմ ասել և վստահեցնել, կասկածով չմոտենակ, շատ եմ խնդրում, ովքեր կասկած ունեն, ովքեր երկմտանք ունեն, մեր պայքարի նկատմամբ, ձեր իսկ պայքարի նկատմամբ, ովքեր կարծում են, որ այս կամ այն կերպով տկարացել ենք, թուլացել ենք, առաջինը իրենք են այդպիսին, խնդրում եմ, ուղղակիորեն իրենք իրենց դուրս դնեն այս ամեն ինչից, խնդրում եմ, որդորում եմ, պահանջում եմ, մենք կասկածներով առաջ չենք գնալու, բացարձակ, հաստատ համոզումով ենք, և այդ հաստատ համոզումն էլ մեզ հասցնելու է ճշմարտության հաղթանակին։ Ինչպես ասացի գործողությունների իմաստով, մենք արձագանքող և թելադրող գործողություններով ենք, պահանջվեց հրապարակում լինել, կլինենք հրապարակում, պահանջվեց կուլիսներում գործելու, կլինենք, այդպես է լինելու, լինում ենք այնտեղ, տարբեր տեսակի ուղություններ ու շարժումներ ունենալու, այնտեղ ենք լինելու, և նաև հստակ կերպով ասում եմ, այդ գործողությունները հաստատ հրապարակներում տեղի ունենալու են, շատ ավելի ծրագրված, շատ ավելի մտացված և շատ ավելի տարբեր։ Մենք շուտով կավարտենք մասնագիտական մեր ոլորտային խմբերի հետ հանդիպումները կամփոփենք, խորհուրդը ձևավորվելու, տարբեր քաղաքական խորհուրդ կձևավորվի նաև, տարբեր աստիճաններով, կերպերով, գործողությունների խորհուրդը ձևավորվում, կազմակերպչական աշխատանքների, բովանդակային իմաստով, բոլոր ուղություններով, պայքարը բերվում է կառուցվածքային համակարգային փուլ, որովհետև ասել եմ, մեր դիմաց գործում է
իր իսկ ժողովրդի դիմաց գործումը կեղտոտ համակարգ, ստոր համակարգ, ամենավերջին աստիճանի ստոր գործողություններով ու զգացումներով համակարգ, դո համակարգ էլ չի գործում, բայց դե այդպես է դարձել, ամենավերջին, և մենք պետք է կարողանանք այդ համակարգին հաղթել արդարությամբ, ճշմարտությամբ և մեր հաշտության օրակարգով, յուրաքանչյուրիս պատասխանատվությամբ։ Սա պիտի լինի մեր պայքարի բովանդակությունը, և ես ձեզ վստահեցնում, մենք այս ճանապարհից շեղվելու հասնելու ենք այս մարդկանց լուծարմանը և ինչպես ասել են իրենք, վիժեցմանը։ Շատ լավ, ժողովուրդ ջան։ Այսքանով ուզում եմ ամփոփել, շատ ուրախ եմ, որ բոլորիդ, յուրաքանչյուրիդ ողջ առողջ ենք տեսնում, վստահ եմ, որ դուք էլ շատ ուրախ եք, որ իրար եք տեսնում, և այս ճանապարհը մեր ճանապարհը հիշեք, այլ ընտրանք չունի, այսքան ներուժով ժողովուրդ, կարողություններով ժողովուրդ չի կարող պարզապես պարտված լինել, չի կարող, այլ ընտրանք չունենք մենք, ուզենք, չուզենք, այլ ընտրանք չունենք, չկա, մեր միակ այլ ընտրանքը մեր հաղթանակն է, այդ մեր հաղթանակը չի, դա Հայաստանի հաղթանակն է, հայի հաղթանակն է, մեր գալիքի հաղթանակն է, խաղաղության հաղթանակն է, հաշտության հաղթանակն է և ճշմարտության հաղթանակն է։ Մենք միայն գործիքներն ենք, միջոցներն ենք, հնարավորություններ ստեղծողներն ենք, Աստված օրհնի բոլորին։ Այսօր մեր ընկերներից մեկը պրոֆեսոր շատ հետաքրքիր բան ասեց, երկու ամիսը Հանրապետության հրապարակում, տարբեր վայրերում, Սուրբանայի բակում, փողոցներում, ամենում, առավոտ, գիշերը աղոտք է հնչել, սե հրապարակում հատկապես, այնպես որ մեր ավանդությունը ոչ միայն սոսկ ավանդություն, այլև կենթանի վկայություն, շարունակում է նույնը մնալ,
միմյանց բարի առավոտ մաղթելուց առաջ ուզում եմ նաև ասել, ուրեմն ժամը 8-ին կհանդիպենք, ոչ թե 7-ին, կարելի է, չէ՞, 8-ը լավ թիվ է, չէ՞, ուրեմն հաջորդ 5-7-ի, այս գալիք 5-7-ի, ժամը 8-ին, 8-ը լավ թիվ է, ամել հանգիստ կլինեք, չէ՞, վազևաս չենք անել, շատ բարի, հանունով, Եվորդով, Եվոքուն, Սրբով, ամեն, պահապան ամենայնի Քրիստոս քո աչքը թող լինի բոլորի վրա, ցերեկը և գիշերը, տանը նստելիս, թե քայլելիս, ննջելուց և արթնանալուց, որպեսզի երբեք չսասանվեմ և ողորմիր քո արարածներին և ինձ պաշտպանելիս, ամեն։ Գիշեր բարի ձեզ, դե գնացեք որ ես բերուց իշնեմ։ Հայկական զովակը շամուս, թե կեն։